Մեծարգո վարչապետ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ձերդ գերազանցություն դեսպաններ, գործադիր օրենսդիր մարմինների ներկայացուցիչներ, սիրելի հյուրեր, ուրախ եմ ողջունել ձեզ այս ճանաչված հարթակում, որը տարիների ընթացքում ձևավորվել է որպես հայեցակարգային քննարկումների, գաղափարների եւ նախաձեռնությունների փոխանակման կարևոր մեխանիզմ, միտված մեր տարածաշրջանում խաղաղության, կայունության եւ բազմակողմանի համագործակցության ամրապնդմանը։ Այսօրվա մեր քննարկման առանցքային թեման լիովին համահունչ է Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքական ուղեգծին՝ կառուցելու խաղաղ, կայուն, անվտանգ եւ տնտեսական փոխկապակցվածությամբ տարածաշրջան, որտեղ բոլոր պետությունները առաջնորդվում են փոխադարձ հարգանքով եւ հավասարությամբ։ Տիկնայք եւ պարոնայք, մենք ապրում ենք բարդ եւ անհանգիստ աշխարհում, ժամանակակից մարտահրավերները, անվտանգային սպառնալիքները, տարածաշրջանային հակամարտությունները, կլիմայական փոփոխությունները, մատակարարման շղթաների խզումները եւ սննդային անվտանգության խնդիրները փոխում են համաշխարհային քաղաքականության եւ տնտեսության տրամաբանությունը։ Նման պայմաններում խաղաղության հաստատումը պետք է լինի բոլորիս գերակա նպատակն ու պատասխանատվությունը։ Հենց այս տրամաբանությամբ է, որ Հայաստանի կառավարությունը հանդես է գալիս որպես խաղաղության եւ կառուցողական երկխոսության ջատագով, հիմնված պետությունների ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության, սահմանների անխախտելիության եւ ուժի կիրառման բացառման սկզբունքների վրա։ Մենք հավատում ենք, որ խաղաղությունը չունի այլընտրանք ու հանդիսանում է ոչ միայն նպատակ, այլև կայուն զարգացման նախապայման։ Առաջնորդվելով այս համոզմունքով, Հայաստանը հետևողականորեն առաջ է մղում Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախաստորագրումը շրջադարձային էր եւ կայուն խաղաղության եւ փոխվստահության նոր էջի բացման իրական հիմքեր է ստեղծել։ Այսօր կարող եմ ուրախությամբ փաստել, որ խաղաղության գործընթացը ոչ միայն գաղափարական է, այլև արդեն ձեռք է բերում գործնական արդյունքներ։ Միայն այն փաստը, որ այսօր այս հարթակի շրջանակներում այստեղ են գտնվում Ադրբեջանի, Թուրքիայի քաղհասարակության եւ ԶԼՄ-ների ներկայացուցիչները, ինքնին խոսում է։ Հարգելի գործընկերներ, մեր նպատակն է ձևավորել միջավայր, որտեղ կշահեն բոլորը՝ Հայաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Վրաստանը, Իրանը եւ ամբողջ տարածաշրջանը։ Մենք ձգտում ենք, որպեսզի հաղորդակցության ուղիները դառնան ոչ թե մրցակցության, այլ համագործակցության տարածք։ Վստահ ենք, որ տարածաշրջանի ապաշրջափակումը, խաղաղության հաստատումը եւ կողմերի միջեւ առկա պատմական հնարավորության լիարժեք իրագործումը ոչ միայն կապահովեն տարածաշրջանային կայունություն եւ խաղաղություն, այլ նաեւ կխթանեն ժողովուրդների միջեւ կապը եւ իրենց դրական ազդեցությունը կունենան տնտեսական աճի, երկրների ներդրումային միջավայրի վրա։ Մենք վստահ ենք, որ խաղաղությունն ու բաց հաղորդակցությունը կարող են վերածել Հարավային Կովկասը համաշխարհային կամրջի, միավորելով շուկաները, մշակույթները եւ ժողովուրդները։ Շնորհակալություն ուշադրության համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։